այսօր մենք ունենանք այդ հաղթողի անունը։ Okay, մինչև հարու ջան, որ ասում ոտը ծերով էր, եղբայր, ըսմատը ոտ էր։ Ուրեմն մինչև որ դու միացար մեզ, այդ իմ ընկերուին, որը մեզ կապնվեց ու ասեց, որ 30,000 դոնեյթ անում, որ Արման Հովհաննիսյանը իր ապագա առիթին ներկա գտնվի, արել է $31,500 30,000-ի փոխարեն, 1,500-ը որ դու քո գորին հասնես, այնտեղ ինքը մի քիչ ուշ եղավ, չէ, 300,000-ի պահով, 1,500 արել է Իգրանի խաթր, 30,000 արել է Արմանի համար, Մարիանա ջան, աստված կոմեկը 1000, շնորհակալ եմ քեզ խառատածության համար։ Հիմա այս լավ նոտայի վրա ասենք որ մի բան էլ Արմանի համար, Արմանի համար մտածեք, Տիգրան ջան, ինչ ես կարծում, առանձին։ Ժողովուրդ ջան, հիմա վերևում դրել եմ Տիգրան Ասատրյանի, ուրեմն Instagram-յան էջը, միացեք իր Instagram-ի էջին եւ այնտեղ donate արեք, որպեսզի մնանք ինչքան մենք հավաքեցինք, սելի հայրենակիցներ։ Եթե Instagram չունեք, խնդրեք որևիցե մեկին ով ունի եւ իր անունից արեք այդ հանգանակությունը։ Եթե ամեն դեպքում ձեր կողքին ոչ մեկ չկա, կարող եք գնալ հիմնադրամ.org եւ հենց միանգամից հիմնադրամին անեք այս հանգանակությունը։ Խնդրում եմ նաև կոմենտի մեջ դրեք լինկը, Տիգրան Ասատրյանի լայվի լինկը, որպեսզի գնաք այնտեղ դոնեյթ անեք եւ գաք, եթե ուզում եք մեզ Facebook-ով հետեւել։ Ինչ որ պետք է, ես Սամսուժան պատասխանեմ, որ պետք է Սիրելի հայրենակիցներ, մենք սպասում ենք, որ լսենք Հարութ Բալյանի ձայնը ձեր նվիրատվության շնորհիվ։ Բոլորը այս պահին միանում եք, որպեսզի լսենք Հարութ Բալյանի ձայնը։ Լսում ենք ես, Հարութ ջան։ Ես Տիկո ջան, ես ուզում եմ մեր սպիրտի հայտնորդի շատ մեծ շնորհակալություն հայտնել։ Հաստատ։ Լավ չէ դի։ Ֆիքսել պիտի, ֆիքսենք պիտի։ Մի հատ կգաս բռնես, եթե խնդրեմ, էլի մի հատ գնամ էսի YouTube գցեմ գամ։ Իրենց գումարով կամ ներդրումով որ մասնակցում են այս սուրբ գործին, ինչպես որ դու ես ասում, հայրենիքը մեր բոլորիս կարիքը հիմա միշտ ունեցել, բայց հիմա շատ ունի եւ օր գիշեր մտածում ենք, փորձում ենք անել ամեն ինչ, քանի որ մենք հեռուն ենք գտնվում, փորձում ենք մտածում ենք անել ամեն ինչ, որ այս վատ ժամանակաշրջանը մենք վարկեն առաջ վերջանա։ Ունես որ սիրելի ինձ սպիրտի հայ ժողովուրդ, շնորհակալություն ձեզ, փորձեք անել ամենալավագույնը, քիչ թե շատ, որովհետև այսօր մեր հայրենիքը մեր բոլորի կարիքը շատ ունի։ Ես տեսնում եմ այս պահին անգամ մարդիկ միանում են $10, $20, կապ չունի։ Չափը, ընդհանրապես սիրելի հայրենակիցներ, չափը կապ չունի։ Ես ուզում եմ տեսնել, որ այդ թիվը միշտ աճում է։ Ես ուզում եմ ձեր մասնակցությունը տեսնել։ Ամեն մի լուման նկատվում է եւ ամեն մի լուման ծառայելու է իր նպատակին, գնալու է իր ճիշտ հաստատիրոջը հասնի։ Եվ դա մեր սահմանում կանգնած տղաներն են, որ մենք գոնե կարողանանք մեր արած գործով, մեր ներկայությունը, մեր եռանդը, մեր ջանքերը դնելով, մենք կարողանանք թիկունքից փոխանցել մեր միասնությունը, մեր սահմանում կանգնած տղաներին։ Մենք բոլորս մեկ վայրկյան շուտ ուզում ենք, որպեսզի պատերազմը կանգնի։ Եվ դրա հետ մեկտեղ մենք միայն խոսքով պիտի չասենք հաղթելու ենք։ Այլ գործով, մեր գործը, հենց ինչը որ մենք այսօրվա գործը որ սկսել ենք, դա քանի օր առաջ կամ հետո սա դեռ նոր ենք սկսել, բայց սա հաղթանակներից մեկն է, մի փոքր մասնիկն է, եւ դրանք կաթիլ լցվելով դառնում են մեծ օվկիանոս։ Ուզում եմ այնպես որ մասնակցեք եւ միանաք։ Ուզում եմ թիվը անընդհատ փոխվի, որ ես չհասցնեմ կարդալանը։ Սիրելի հայրենակիցներ։ Շնորհակալ եմ Հարութ ջան, եթե ավելացնելու բան ունես եւ ֆայլ ավելացնես ու անցնենք մեր հաջորդ քվին, մենք կփորձենք որ նորից միանանք քեզ Հարութ ջան։ Լույսը բացվի, այս ամենը վերջացած լինի, մեր արդյունքները կանգնի, մեր մտածումները կանգնի, որովհետև որ այս վատ ժամանակից մեր
Վիրոպեշու ոտքի կամասն։ Շնորհակալ եմ Հարություն, շնորհակալ եմ Եվպայ ջան, thank you. Շնորհակալ եմ, merci, good luck. Thank you, thank you. Ասում Տիգրան ջան, չետաշքի բան, այլ չետաշքի ազգի, էր օրինակ հիմա, որ հարազը խոսում է տեքստեր ակարի, մարդիկ վիսիտներ են ուղարկում 1000-ով, 2000-ով կամ չգիտեմ, 30,000-ով, 500-ով, նկարում ուղարկում են, որ դոնեյտ են արել, ասում են, բայց մի նշեք, չենք ուզում դրեք, ամաչում ենք, ասա, որ չկա սենց, էլի, որ մարդիկ ես նոր չի, որ ասում իմ ներքին հպարտությունն ու չապուսակը չկա, Ես գիտեմ, որ բոլորն են փորձում են միանալ Նորո ջան, զբաղվածության պատճառով չկա ժամային կամ տերերի խտրականություն, գիտեմ, որ բոլորն են միացել են, բոլորն են արձագանքել են, որ նույնպես Մենք Վիտանի շրջան հաճիկով գիտեմ։ Ես էլ մենակ չեմ, մեր Երևանից գրում ենք, ուզում մեր միասին ստեղ լավ մեր Հայաստանի օգտին, մեր ընկերս Վազգենն էլ աստեղ գտնվում, ով Երևանից հյուրաներ։ Ողջույն եւ արարծես։ Ուզում եմ մերսի ասեմ ձեզ, ինչքան ժամանակա հետևում եք, շատ մեր գործ եք անում, շատ շնորհակալ եմ ձեզանից ամբողջ Սփյուռքից, որ այսպես ջանք չեք թողում, ամեն ինչ անում եք, որ թեկուզ մի հավեք $1 հավաքի, շատ մերսի ձեզ, շատ շնորհակալության բարիքը չունենք, որովհետեւ նպատակում ենք մեր ընկերներով ու ձեզանով, մերսի։ Նորից եմ ասում, մենք այս գործի համար որևիցե մեկից շնորհակալության կարիք չկա հայցելու կամ ասելու կամ բարձրաձայնելու, ես ասում եմ մի բան, ցանկացած մարդ իրեն ներգրավելով այս սուրբ գործին ընդամենը կատարում է իր հոգու եւ սրբազան փառք։ Եվ քանի որ այսօր մեր լավագույն տարբերակը որ կկարողանանք սահմանում կանգնած մեր հերոսին, մեր զինվորին, կրկնակի մենք նույնպես մեր աջակցությունը, մեր դուխը, մեր մասնակցությունը փոխանցել մեր տղաներին, որ նկատեցիք արդեն եթերի ժամանակ, մեզ 2-3 արդեն զանգեր ստացանք սահմանից, հավատացեք սիրելի հետևորդներ, ովքեր որ այս պահին մեզ լսում են, մեզ տենում են, ամեն մի արած կաթիլ գործը, մասնիկ որևիցե մի տեղ շարժվելուց առաջնագծում բոլորը տեղ է կարծում նրանց հասնում է եւ մեր արած գործը նրանց ավելի ուժ է տալի մենք փորձում ենք իրենց ուժ տանք իրենք մեզ չենք իմանում որ մեկն է արդեն սահմանում որ մեկն է կռվում մենք այսօր ազգով ենք կռվում բայց ամենակարևորը հաղթելու ենք լսեցիք նաեւ որ մեր հերոսները ասեցին մենք կանգնած ենք ամուր մենք չունենք տալու ոչ մի սանտիմետր եթե մարդիկ կան որ ասենք հայերից բացի եմ ասում հայերը կյանքում չեմ կարծում լինի մի հայ երբ որ իրեն համարում է հայ եւ կարողանա որևիցե սխալ տեղեկություններ փոխանցի կամ բարակի դա օտարներն են դրանք սատանի ճտերն են դրանք չգիտեմ հայ չեն միանշանակ բայց մի խառնվեք խուճապի մեջ մի ինգեք սիրելի հայրենակիցներ նկարի տեսքով կտենակ վիդեոյի տեսքով կտենակ հավատացեք մի բանի առաջ Աստված մենք հաղթելու ենք եւ սա մեր հաղթանակներից նաեւ մի որոշ մասնիկն է որը որ մենք նույնպես փորձում ենք այս սրբազան գործով կարողանանք սատական Մենք կարող ենք շփվել իրերի հետ սիրով շնորհակալություն Բարև ձեզ Ողջույն Քրիստոսի ջան, ոնց եք։ Ինչ լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Շնորհակալություն նախ որ ընդունեցիք, այսինքն միացաք մեզ, ես չգիտեմ ձեզ լավ ելեմ, թե դուք եք եկել ձեր կամքով ամեն դեպքում շնորհակալություն։ Շատ հաճելի է, շատ հաղթել։ Շնորհակալություն։ Նորո ջան, եթե 2-3 խոսքով եզրափակենք, միանանք մեր հաջորդ հյուրին, մեր Անպայման եւ շատ սպասողներ ունենք, բոլորը իմ բոլոր ընկերներին, հարազատներին, որ բոլորս նոր քիչ առաջ շատ լավ բան ասեց Քրիստինան, որ կարող ենք թեկուզ, եթե մենք այս պահին չունենք գումար փոխանցենք, կարող ենք մեր կրեդիտ քարտերով բոլորս էլ գիտենք, թե դա ոնց է արվում,
Այդ ամեն ինչը անենք, դա մեր ազգային տուրքը պետք է լինի, ոնց որ պետք է մեր հայրենիքի համար։ Ինշուրանս, ոնց որ ասած, ոնց ասած։ Պետք է ոնց ենք մեր մեքենային ինշուրանս պարտադիր վճարել, պետք է մեր հայրենիքի ինշուրանս ամենակարևորը լինի։ Մենք բոլորս պետք է վճարենք ու Քրիստոնյա շատ լավ ասեց, որ թեկուզ մի քանի ամսվա ընթացքում կարող ես մարել այդ պարտքը, բայց այսօր է պետք է ամեն ինչը արվի։ Ես ուղղակի դիմում եմ բոլորին ընկերներին, հարազատներին, բոլոր հայրության Լոս Անջելեսում, որպեսզի բոլորս արել ենք, անում ենք, բայց եւս մեկ անգամ ինչքան պետք է անենք, որպեսզի պահենք մեր յան ազգանունը մի խոսքով։ Բոլորս պետք է անենք։ Ապրեք դուք շատ ապրեք։ Ես քանակել եմ հետևել ձեզ, ապրեք շատ լավ բան ենք անում մի խոսքով։ Մերսի նոր։ Շնորհակալություն Նորո ջան, շնորհակալություն։ Այո։ Հաջողություն, շնորհակալություն։ Մինչ կմիանանք մեր հաջորդ ասա, դու ասա։ Ինչեւ որ դուք ինչեւ Տիգրանը որ խոսում էր Նորոյի հետ եւ դուք շարունակում եք դոնեյշնները, մի գրա Քրիստիան ջան, ինչ ես գնում։ Մի քիչ էդի բարձր, բայ գնում եք փրկեին Facebook-ը։ Գնում էր ինչեւ որ դուք դոնեյթ եք անում եւ մենք ստանում էինք donation-ները, այդ ընթացքում նկատեցիք, որ ես հեռախոսի վրա էի, տեքստեր էի ստանում, կներեք եթե դա չնկատել էր էկրանից, եւ ես նոր կիսվում էի դրա մասին Քրիստինեի հետ, ուրեմն աննախադեպ ինձ տեքստ արեցին Armenia Fund-ից հենց անմիջապես այս րոպեին, ասելով որ աննախադեպ մեծ քանակությամբ donation-ներ ա գալի եւ զարմանալիորեն իհարկե մեծ donation-ը որը գնաց մի անգամ 30,000, դա իրանք նկատեցին, արձանագրեցին տեքստ եկավ եւ հետո դրանից հետո գրեցին, որ աննախադեպ մեծ քանակի non-Armenian people are donating, with the last names are non-Armenian. So գրել են, որ ոչ հայերն են donate անում, որը շատ զարմանալի է այս պահին, բնականաբար միգուցե ոչ այդ մեծ քանակի donation-ներով, բայց բավականին ոչ հայեր donate են անում եւ որը շատ ողջունելի է։ Եվ նաև մեզ ուզում են, խնդրում են և ասում են, առաջարկում են, ասում են, որ չկանգնեցնենք այս լայվը և շարունակենք մինչև առավոտ, Անան չի տալիս։ Ժողովուրդ ջան, ուզում ենք մինչև միգուցե մեր հյուրին են մյուս լայվին կմիանանք, ես ուզում ձեզ զգուշացնեմ Ժորժ ջան, որ ուրեմն ասում են, որ քանի որ մենք բոլորս այստեղ նոր ենք, ինչպես հասկացաք, առաջին անգամ ենք մենք այստեղ դրամահավաք կազմակերպում եւ հասկանալի է, որտեղ դրա կարիքը կա, դրա համար ենք այդպիսի մեծ քայլի գնացել մենք եւ ընթացքում սովորում ենք։ Եվ մեզ նոր ասացին, որ ընդամենը լայվերը տևում են 4 ժամ, դու հիմա կարաս մեր վրա փոխես, որտեղ բան շփոթ։ Ուրեմն լայվերը տևում են ընդամենը 4 ժամ, ժողովուրդ ջան։ Ուրեմն նայեք, ես ֆիքսում եմ ձեր թիվը 3860 հոգի հենց հիմա, ուրեմն եթե մենք անջատվենք 9 րոպեից մենք կանջատվենք եւ նորից լայվ գնա, մենք ձեզ ակնկալում ենք բոլորը ետ եք գալու, վերադառնալու եք, որտեղ շատ մեծ անակնկալներ ունենք ձեզ համար, եւ ասում եմ, երբ որ հասնենք ինչ-որ կետի, ես մի հատ այնպես բան եմ անելու, որ բոլորը զարմացել են գնալու, որ ինձանից չեք սպասում։ Էդի երկերը պատմությունը չէ, էդի ոնց ասի դեպքում մի ասպատ։ Ես ձենս կտրված անես չի, որ ես չեմ կարողանում երկել, շատ էլ լավ կարողանում եմ, ով ասես չունեմ, ունեմ, չամադանից մեջ ա դիքոններս, ես որ կարամ ես է երկել, պրոստ ուղակ ինքան եմ բորացել ժողովուրդ ջան, ձայնս կտրված է, ես ուղակ չեմ ուզում զբաղացնել ինձերով։ Դրա համար ես խնդրեցի, որ Արմենչիկը ինձ այսպես ասած փրկի այդ սիտուացիայից, բայց մյուս բանը որ ասում եմ, հաստատ անելու եմ, հաստատ ուրիշի վրա չեմ գցելու եւ մենք հիմա 8 րոպեից երբ կանջատվենք եւ բոլորս նորից կմիանանք, նորից Տիգրան Ասատրյանի, ուրեմն Facebook-յան էջում եւ կհրավիրենք նաեւ մեր բոլոր ընկերներին, մեր բոլոր հարազատներին եւ շարունակենք դրամահավաքը, որտեղ ինչպես արդեն նշեցի, Armenian հիմնադրամը ասում է, որ շատ լավ գործ են անում, շատ լավ donation-ներ են գնում, հենց դիրեկտլի հիմնադրամին են գնում ժողովուրդ ջան, որտեղ ես դեռ Facebook-ով լայվ մտնել, այնտեղի մարդիկ Instagram չունեն, իրանք միանգամից գնում են եւ donate են անում հիմնադրամից։ Մենք դեռ այդ թիվը չենք կարող հաշվել, դրա համար մենք ընդհանրապես առաջնորդվելու ենք այս ուրեմն այս Instagram-ով հիմա ֆիքսելու ենք վերջի պահին թե ինչքան ենք հավաքել եւ խնդրում ենք որ դեզանց ինչ-որ մեկը դա կոմենտ անի եւ փին անի որ մնա վերևում եւ նորից շարունակելու ենք հավաքելը վերջում պետք է մի մաթեմատիկական գումար հանուանենք ժողովուրդը որ տեսնենք ինչքան ենք հավաքել այդ ամեն դեպքում մենք դա անելու ենք եւ շարունակել ենք այնքան չէ մենք հասնենք մեր նպատակին այս պահին ենք 315,459 դոլար Եվ ունենք 7 րոպե, տեսնենք կարող ենք արդյոք 320,000-ով հենց ավարտենք, կամ 350,000-ով, եկեք տեսնենք ով է տալիս 30,000 դոլար, կամ
ստացելու ենք 300 այն Instagram-յան թվերով եմ ասում, որտեղ մենք 81,000 արդեն կողմից ենք հավաքել cash, ուրեմն 350-ը դնենք որ։ Տեսնենք արդյոք կհաղթարենք դա թե չէ։ Ուրեմն գնացինք Ժորժան, ով է այն անձը, այն քաջ անձնավորությունը, այն նվիրված հայրենիքին անձնավորությունը, որ հենց հիմա կտա $50,000 եւ իր մոտակա երեխաների կնունքին, հասանիքին, նշանվեքին կամ իր եղբոր հասանիքին ուղղակի մեր աստղերը կգնան եւ ուրախացնեն նրանց պատերազմից հետո։ Անպայման ես ուզում եմ նշեմ, որ պատերազմից հետո։ Բայց հիմա մի միացող եւ անջատվել է։ Ժորժան, տեսեք, մի հատ բան ասեմ ձեզ, ուրեմն իրոք չենք ոչմասում չենք ասում տեքստերով բանրում մեզ գալիս է տեքստեր, հանեց արում բանից և ասում են, որ ասենք բան չի եղել աննախադել դա, շարունակեք, we start the life again after the plan, որովհետև ժանում ենք, դրանից հետո չենք կարողանում նորից պետք անենք, աննախադել մեծ քանակի մարդիկ են Ամերիկանում և ուզում են, որ այս գոլը շարունակվի ու հասնի մինչև $10 միլիոն։ Հենց իրենց կողմից գրված այդ գոլը, տեսեք, իրականում այս $50,000 որ մեծ պիտ չի, այս կարգի մեծության հասնել, որ ձեր առողին ապագա առողին ներկայացնել ուրախացնեն, բայց եթե դժվարություն եք օրինակ եմար մի անգամ ձեր $50,000 տար, ասենք երկու եղբայրներով կամ երկու ընկերներով, երեք ընկերներով կամ ասենք ընտանիքի մի քանի անդամներով միանում եք $10,000 կամ $20,000-$25,000 որենք եք անում, մենք կարող համախմբում ենք այդ $50,000-ը ու դարձնենք մեկ փակեջ, որ ձեր առողին մեր արտիստները ներկայացնեն։ Անպայման մեզ կամ կոմենտ արեք մենք գնանք ձեր էջի վրա կդնենք ռիսկը գնայինք և այդ հարցը կլուծենք։ Եթե չեք կարող մի անգամից ցույց տալ, Իմիջիայլոց Instagram-ով ինչքան հասկացանք $2,500-ից ավել արդեն ինքը բլոկ անում, մենք հասկանում ենք, որ դրա չեք ավարտվել մեծությամբ անեք։ It's okay, դու կարող եք մի անգամից հիմնադրամին անել, ես ուղղակի մեզ տեքստ արել, որ համարով, դեպքաչան քո համարը տա։ Տվեք իմ համար, okay, 818-922-4477 818-922-4477 Եվ կարող եք ուղղակի ուղարկի այդ confirmation-ը, որ դուք այդ transfer-ը արել եք, մենք կնայինք date-ը ժամը և կիմանանք, որ դուք արել եք մեր live-ի ժամանակ և մեր աստղերը գան ու ձեր արդեն ձեզ ուրախացնենք։ Մի անգամ էլ ասել համար նոր գնանք։ 818-922-4477 Text արեք, receipt-ը, մեծ հաճիկով մենք ընդունենք դա, կհայտարենք այստեղից ու ձեր անունը կհայտարարենք և դուք արդեն մենք ձեզ հետ կհանդիպենք ու կապվենք։ Եղավ, շնորհակալություն Տիգրան Ասատրյանը վերջին երկու խոսք ունի ասելու և կեզրափակենք, հետո նորից կմիանանք։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին բոլորս գիտենք, որ արդեն մոտավորապես 3 րոպեից կլրանա 4 ժամ, որ մենք ուղիղ եթերով ենք և անում ենք մեր կոչը, մեր հայրենակիցներին, մեր ժողովրդին։ Ես ուզում եմ նաև այս պահին կոչ անել այն ընկերություններին, ովքեր որ կարող են գումարներ, բոլորը գիտենք, որ կրկնապատկել, եռապատկել, մենք պատրաստ ենք, խնդրում եմ կապնվեք մեզ հետ, նրանք ովքեր որ այսօր ընկերություններ կա, որ գումարները կրկնապատում են, եռապատում են, ես ուզում եմ թողել ձեզ հեռախոսահամար, որ դուք կարողանաք կապվել և այս գումարը ավելի շատանա։ Խնդրում եմ ուշադիր 818-878-8000 նորից կրկնում 818-878-8000 ովքեր որ ունեն այդ հնարավորությունը, որպեսզի գումարը կրկնապատվել կամ եռապատկել, կամ չգիտեմ 4 անգամ, 5 անգամ, ինչքան որ մասով կարող են որ օգնել այս գործին, խնդրում եմ զանգահարեք այս համարին, մենք կարող է ընդամենը 2 րոպեից ընդհատվի այս ուղիղ եթերը, բայց մենք չենք վերջանում, որովհետև մենք ունենք նորից հյուրեր և ունենք շատ մեծ անակնկալ, շատ մեծ անակնկալ, ոչ մի վայրկյան չենք դադարում, այս պահին մենք ունենք հավաքված էկրանի վրա $317,100, բայց ես վստահ եմ, որ սա դեռ այն գումարը չի, որ մենք ուզում ենք ընդհանուր տեսնել։ Եվ ուզում եմ նաև կոչ անել մեր բոլոր պատանիներին, տղաներին, ընկերներին, աղջիկներին, նաև հենց քեզ, բոլորին, ինձ նույնպես, բոլորս գիտենք, որ այսօր
Սահմանում կանգնած մեր զինվորները պաշտպանում են իմ եւ քո կյանքը, մեր երեխաների ապագան։ Նրանք այսօր կերտում են ավելի մեծ ապագա։ Իմ նորից եմ կրկնում եւ քո երեխաների համար։ Ուրեմն բոլորս միասին այսօր կոչ եմ անում արթնանալ եւ նրանց ամենակարևորը, ովքեր որ այսօր գիշերը քնելուց առաջ իրենց գլուխները դնեն բարձին, մտածեն, ինչ արեցինք մենք այսօր, ինչով կարողացանք մենք մասնակից լինել այս գործին, եթե չեք հասցրել, ուրեմն սպասեք կամ մտածեք վաղվա ձեր անելիքի մասին, սիրելի հայրենակիցներ, նորից կոչ եմ անում, սա չի ավարտվել ուղիղ եթերը, մենք ունենք նորից անակնկալ, ընդամենը հաշված րոպեներից 5 րոպեից նորից մենք կմիանանք ձեզ, 20 վայրկյանից կանջատվի մեր եթերը, խնդրում եմ բոլորը նորից ուշադիր, կոչ եմ անում պատրաստ, որպեսզի մենք նորից 5 րոպեից միանանք եթերին։ Եղավ սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն նրանց, ովքեր միացել էին։